Ջորջան, ուրեմն նոր դիտեցիք տեսանյութը, մի քանի կադր կար, որոնք իհարկե պետք է առանձնացնենք, այն ոստիկանը, որ տպավորություն էր, որ թքում ա, չէ, ուրեմն ինձ բազմաթիվ մեր հայրենակիցներ հարցնում էին, ասում էին հիմա դուք իրավաբան եք, եթե ոստիկանը կարա տենց արար կիրան թույլ տա ու մնա անպատիժ, ուրեմն քաղաքացիներ կարա գա ու տենց թքի ոստիկանի, ուրեմն տեղեկացնեմ ձեզ, հայրենակիցներ ջան, ձեր ցավը տանեմ, մենք տենց խնդիր չունենք, որտեղ է այդ ոստիկանի նկատմամբ ծառայողական քնությունը նշանակվում, պատժվելու ա ու հերացվելու ա, ջորջան, մյուսների վերաբերյալ են համոզված եղեք, հատ յուրաքանչյուրը, այն մոլորված ոստիկանը, որը կմտածի, որ այս պահին չի պատժվելու, պատժվելու ա, հատ Ջորջան, տեսարաններից մեկում տեսակ մեր երիտասարդ, շատ ակտիվ, վճռական, պայքարող տեսակ սերնդի ներկայացուցիչներից մեկին, բերման էին ենթարկում ուժ կիրառելով այն պայմաններում, որ ինքը 15 տարեկան է, բայց այս պատմության եկեք մի քիչ ավելի հետաքրքիր կողմը ներկայացնեմ, դու գիտեք, որ այդ պահին մեր ընկերոջ կողքին իր հայրն ա եղել, որն էլ են բերման ենթարկել, հետո հեր ու տղա դուս են եկե բարձր տրամադրության, ողջում ենք իրանց, Ջորջան, այսօր, երբ մենք Մալացյան Սեբաստիա, մի խոսքով այդ շրջանով մեր երթը իրականացնում ենք, մի հետաքրքիր կադր կար, ես այսօր մեր գալ երթի ընթացքում ներկայացրեցի, անպայման ուզում եմ հիմա էլ ներկայացնել, պատկերացրեք կազմակերպված ձևով ակնհայտ մեր հայրենակիցներին, մեր քույրերին, եղբայրներին ստիպում են, որ գան, կանգնեն մեր դիմաց, մեզ չողջունեն, անպայման ասեմ, որ առանց Նիկոլ Հայաստանը չեն կիսում եւ այլն, եւ պատկերացրեք մոտ 7 հոգի խմբով կանգնած, տենց ինչ-որ բույ են անում, ինչ են անում, մի խոսքով մեկ էլ գալիս է մեր 8-րդ հայրենակիցը, գալիս է խրոխտ դեմքով, մեր պես, և սկսում է իրենց ներկայությամբ գոռալ, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, հետաքրքիրը գիտեք որն է, այդ պահին մենք ողջունեցինք մեր հայրենակցին, այն մյուս 7-ը ձեն չէին անում, ձեն չէին անում, եկեք ողջունենք այդ տեսակ չվախեցող խիզախ մեր հայրենակիցների, այո, Ջորջան, դուք տեսակ մեր ընկերներից պատերազմի մասնակից տղերքի այսօր որոշել են ձերբակալել Գյումրու հայտնի դեպքի հետ կապված, ստեղ բոլորը մեր շարժումը, ընկեր իշխանն էլ ասեց, մենք բռնությանը դեմ ենք, որևէ կերպ ընդունելի չենք համարում, բայց եկեք հասկանանք էլի, հիմա այստեղ ես նայում եմ, կան տատիկներ, պապիկներ, տարեց, ավակ սերնդի ներկայացուցիչներ, այդ ոնց ա ստացվում, որ մենք միասին քայլում ենք, իրանցից ոչ մեկ հետը մի հատ կարոպկով հավքից չի բերում, որ այլ կարծիք ունեցողի խփի, մի հատ էլ հայոյի ամենալգտի ձևով, հերիք եղավ այդ կազմակերպած լգտի սադրանքների, հերիք եղավ, այս իշխանությունները պետք ա սթափվեն, չի կարելի նման կերպ խաղալ հայ մարդու պատվի հետ, չի կարելի, դրա համար մենք ինչ ենք ասում, մենք սև ու սպիտակին վերջ ենք տալու, մենք ունենալու ենք ազգային միասնություն և վերջ, առիթից օգտվելով ուզում եմ ես հարթակը օգտագործեմ, որ թողեմ քննիչը, դատախազը, դատավորը, ով որ այս տղերքի գործը քննելու ա կամ հսկելու ա, թող արդար լինի, մենք ուրիշ բան չենք ուզում, թող արդար լինի, թող նա իրականում ոնց կարա տարեց մարդը իրա թոռա տարիքի տղերքի հայոյի հավքիթով հարվածի, թող արդար լինի,
մենք իրանից եղած արդարադատություն ենք ուզում, բայց երբ մենք խոսում ենք, որ մենք ամեն դեպքի վճռականորեն հետևելու ենք, մինչև վերջ, մի հետաքրքիր բան պատմեմ, 2020 թվականին, նոյեմբերի 10-ին, 11-ին, երբ հազարավոր մեր հայրենակիցներ դուրս էին եկել փողոց, ինչ էր անում այս իշխանությունը, բնականաբար բռնապետություն, ասում էր հավաքներ չեք կարա անեք, կառավարության որոշում էլ տենց ընդունել էր, իհարկե 2 տարի անց, բայց այսօր արձանագրվեց, որ դա ոչ իրավաչափ էր, հատ-հատ բոլոր դեպքերի հետևից գնալու ենք, մեկը թող չմտածի, բարձր թե ցածր պաշտոնյան, հատ-հատ դեպքերի հետևից գնալու ենք, բոլոր, ու մի հատ բան եկեք ֆիքսենք, ապագայի վերաբերյալ մի հատ գաղափար, կարծում եմ հետս համաձայն կլինեք, Երևանը բոլորիս տունն է, չէ, բոլորիս, ջորջան, դուք երբ տուն եք գնում, կարող է տան վճար եք լուծում, տանը նստելու վճար եք լուծում, չէ, որ կարողոր գիտեմ, բայց ոնց հաստացվում, որ Երևանում կայանելը պետք է լինի վճարովի, ով է տենց բան տեսը, Երևանում կայանելը լինելու է, անվճար, անվճար, կարմիր գիծ չի լինելու, ժողովուրդ ջան, ամեն օրվա վրա շատ անում ենք, ուժեղ անում ենք, պինդ ենք, ամուր ենք, վճռական ենք, գնում ենք առաջ, առանց Նիկոլ Հայ!